Խնդրեմ, տիկին Բալյան, ներկасնենք հետազոտության տվյալները, մասնավորապես բռնի տեղահանվածների առնչությամբ, հա, ներկасնենք ինչ մարտահրավերների են բախվել, ինչ ժամանակաշրջանում է կատարվել հետազոտությունը եւ ինչ հետաքրքիր բացահայտումներ են, հա, եղել, խնդրեմ։ Շնորհակալություն հնարավորության համար։ Ինչպես ներկայացրեց պարոն Սաքունցը, իրականացվել է երկու հիմնական հետազոտություն։ Առաջինը, որը կոչում ենք ելակետային, հա, ուսումնասիրություն, իրականացվել է Հայաստանի բնակության շրջանում, 1200 հոգու շրջանում, և կոչենք ամփոփիչ, որը իրականացվել է Արցախից բռնի տեղահանված անձանց հետ, նորից ընտրանքը ներառել է 1200, սակայն ասեմ, որ իրականացրել ենք երկու փուլով, քանի որ այնտեղ մենք ուսումնասիրում ենք ինչպես հավատացության խնդիրը, այսինքն մարդիկ ինչպես են կարողանում գտնել աշխատանք, այնպես էլ քննարկել ենք այն հարցերը, որ ովքեր որ արդեն իսկ գտել են աշխատանք, ինչպիսի խնդիրների են բախվում, ինչպես է պաշտպանվում իրենց իրավունքները եւ այլն։ Ուստի նպատակարմար գտանք սկզբում 600 անել, քանի որ քչերն են, որ գտել են աշխատանք այդ ժամանակահատվածում, հետո կրկնվողանել եւ տեսնել նաեւ համատությունը։ Եվ հիմա, որ ներկայացնեմ, կլինեն տվյալներ, որոնք որ երկու փուլով էլ կներկայացնեմ։ Ուրեմն ասեմ, որ առաջին փուլը իրականացվել է փետրվարին 24 թվականի եւ երկրորդ փուլը մայիսին։ Մի քանի ամիս է տարբերությունը, սակայն այդ ընթացքում էլ մենք ունենք որոշ որոշ փոփոխություններ։ Նու հարցվողների բաշխումը, սրատարիքային կազմը ներկայացնեմ, 52% սիկական, 48% արական, հիմնական տարիքային խումբը 26-ից 55 տարեկան, ովքեր որ կազմել են հարցվողների 68%-ը, այսինքն ճնշող մեծամասնությունը։ Հետաքրքիր է դիտարկել երկու փուլերի ընթացքում գյուղ քաղաք բաշխվածությունը, այո, առաջին փուլում, եթե քաղաքային բնակավայրերից հարցվողները եղել են 81.5%, ապա երկրորդ փուլում 89.1%, այստեղ ունենք տարբերություն, որը որ պանսապուս կարող ենք ենթադրել, որ գյուղական բնակավայրերում մարդիկ չգտնելով աշխատանք, այնուամենայնիվ որոշում են տեղաշարժ եղել, տեղափոխվել քաղաքային բնակավայրեր։ Հիմնական բացահայտումները, ուրեմն Արցախում աշխատանք ունեցել է մեր հարցվածների 84.7%-ը, և հիմնական զբաղվածության ոլորտները Արցախում եղել են պետական, հա, բյուջետային ոլորտները։ Ներողություն, աշխարհագրական առումով արդյոք նույն հարցը հնչել է, օրինակ Արցախում ևս քաղաքային բնակավայրերում են հիմնականում աշխատանք ունեցել, թե այդ համամասնությունն է, եթե նշում եք, որ այստեղ արդեն փոփոխություն է եղել և գյուղական բնակավայրերից տեղաշարժ է եղել։ Իրականում չենք հարցրել, թե Արցախում որտեղ եք բնակվել, և չունենք այդպիսի տվյալ, սակայն ունենք ըստ ոլորտների բաշխվածությունը, հա, և Արցախում հիմնականում 47.9%-ը աշխատել են պետական մարմիններում, այսինքն կառավարման համակարգ, կրթության ոլորտ, առողջապահություն, 21.4%-ը եղել են ուժային իրավապահ համակարգ, այսինքն ոստիկանություն, բանակ եւ այլն։ Հիմա Հայաստանում աշխատանք ունեցել է հարցվածների 22.9%-ը, եւ այստեղ արդեն մենք ունենք ըստ ոլորտների տարբերություններ։ 36.5%-ը, որը ամենաշատն է կազմում Հայաստանում զբաղված արցախցիների, զբաղված են հիմնականում միջին մեծ տեղական մասնավոր կազմակերպություններում, և փաստորեն այստեղ ունենք պետական մարմնում աշխատողներ 26%, բավականին մեծ տարբերություն, եթե համատում ենք Արցախում 47.9%, Հայաստանում 26%։ Եթե խոչընդոտների մասով, եթե հենց այսպես արդեն անդրադառնանք, որոնք են եղել են խոչընդոտները, որ հանդիպել են պետական համակարգում աշխատանք գտնելու առնչությամբ։ Տեսեք, եթե կոնկրետ բաներով, հա, կոնկրետ կառույցներով ասեմ, հնարական չի ասեմ,
կրթության ոլորտում աշխատողները Արցախում եղել են 19.5% և Հայաստանում 13%։ Կոնկրետ այս ոլորտի վերաբերյալ ստացանք հետաքրքիր տվյալներ այն առումով, որ հարցվողները այնտեղ նույն ոլորտում աշխատելու համար ավելի բարձր են վարձատրվել, քան Հայաստանում, և գուցե տարբերություն պայմանավորված է նաև դրանով, որ ավելի ցածր աշխատավարձով մարդիկ չեն համաձայնվել աշխատել։ Այստեղ ունենք հսկական տարբերություն զինված ուժեր և բանակ, Արցախում 18.9%-ն է զբաղված եղել, և Հայաստանում միայն 2.9%-ը։ Գուցե պարոն Սաքնցը մեկնաբանի այս տարբերությունը, եթե հնարավոր է վերջում անդրադառնանք, շատ լավ։ Քննարկել ենք, թե ինչպես են գտել հարցվողները աշխատանք, որտեղ այդտեղ շատ կարևոր էր, թե առցանց հարթակները աշխատում են, միասնական սոցիալական ծառայություններն աշխատում են եւ այլն, եւ ըստ հետազոտության տվյալների 45.7%-ը նշել է, որ ծանոթ բարեկամի միջոցով են գտել աշխատանք, 14.2%-ը իրենք իրենց կարողություններով դիմելով տարբեր հաստատություններ։ Այստեղ ունեցել ենք հարց, թե արդյոք այն աշխատանքը, որ գտել եք, բավարար աշխատանքային պայմաններ ապահովում էին, թե չէ։ Երկու փուլերով էլ գրեթե նույն պատասխանն ենք ստացել, լիովին ապահովում էին 46%-ի կարգի, և բոլորովին չէին ապահովում, այստեղ միջինում 6%-ի կարգի։ Քննարկել ենք հարց, թե արդյոք աշխատավարձը համապատասխանում է իրենց իրականացրած աշխատանքին, և տվյալ հարցը քննարկել ենք Հայաստանի աշխատանքի վերաբերյալ և Արցախում իրականացրած իրենց աշխատանքի վերաբերյալ, և հետաքրքրական տվյալներով ստացվել է, որ համապատասխանում էր, նշել է Արցախում իրականացրած աշխատանքի հետ կապված 76.5%-ը, Հայաստանի պարագայում ընդամենը 40%-ը, հսկայական տարբերություն։ Ավելի ցածր էր պատասխանը, Հայաստանի դեպքում 54.2%-ն է նշել, իսկ Արցախի դեպքում 9.2%-ը։ Այստեղ մի հարց հետաքրքիր է նաև, այդ համապատասխանությունը արդյոք նույն ոլորտներում են եղել։ Տեսեք, ուսումնասիրության ընթացքում պարզվեց, որ եթե Արցախում մարդիկ ավելի բարձր պաշտոններ են զբաղեցրել կամ իրենց ոլորտում, ապա Հայաստան գալով ոչ բոլորն են, որ իրականացրել են աշխատանք հենց իրենց ոլորտում, հենց իրենց պաշտոնի, հա, աշխատանք են կատարել։ Այստեղ ունենք աշխատավարձի հետ կապված, ուրեմն դիրքի հետ կապված ասացի, ուրեմն 48.1%-ը նշել է, որ աշխատում են ավելի ցածր պաշտոնում, քան Արցախում, 37.6%-ը նշել են, որ աշխատում են նույն պաշտոնում, ինչ Արցախում, և 6.8%-ը հարցվողների նշել են, որ աշխատում են ավելի բարձր պաշտոնում, քան Արցախում, այսինքն մենք այստեղ ունենք պաշտոնի տարբերություն, նաև ոլորտների տարբերություն, ինչպես ասացի։ Քննարկել ենք վերաբերմունքի հետ կապված, որտեղ այսօր շատ է քննարկվում, թե ոնց են վերաբերվում, հա, արցախցիներին, ու քննարկել ենք ինչպես աշխատողները, այսինքն գործընկերները ինչպես են վերաբերվում, այնպես էլ գործատուն, և դրական, հա, օպտիմիստական այսպիսի պատկեր ունենք, 65.8%-ը նշել է վերաբերվում են այնպես, ինչպես բոլորին, 22.5%-ը ունենք պատասխան, որ ավելի լավ են վերաբերվում, քան մյուսներին, սակայն ունենք նաև ավելի վատ, քան մյուսներին, 21%։ Թե ինչպես է գործատուն վերաբերվում, նորից մոտ թվեր են, 63.1%-ը նորից նշել է, որ ինչպես բոլորին, 23.7%-ը ավելի լավ, քան մյուսներին, և 1.6%-ը նշել է, որ ավելի վատ, քան մյուսներին։ Դե գործատուի վերաբերմունքը հիմնականում գնահատել են հարգալից, ընկերային, գործընկերային, սակայն մենք այստեղ նաև խտրական տարբերակը
նաև եթե հնարավոր է պատճառներ արդյոք նշվել են, հա, վերաբերմունքի հետ կապված։ Իրականում չենք քննարկել այդ հարցը, թե որոնք են պատճառները։ Չէ, չենք։ Լավ, այ էլի կանջատառնանք։ Շատ լավ։ Քանի որ ուսումնասիրում ենք աշխատանքային իրավունքի եկած խնդիրներ, ես համար շատ կարևոր է դիտարկել, թե ունեն արդյոք պայմանագիր, չունեն պայմանագիր, տվյալ հարցը փորձեմ ներկայացնել նաև գերակետային ուսումնասիրության հետ համատության մեջ, որ աշխատանքային պայմանագիր ունի ելակետային ուսումնասիրության ժամանակ, այսինքն 21 թվականին Հայաստանի բնակության շրջանում իրականացված ուսումնասիրության ժամանակ պատասխանել է 81.2%-ը, իսկ արդեն ամփոփիչ հետազոտության ժամանակ 52.1%-ը։ Այսինքն մենք այստեղ տեսնում ենք բավականին մեծ տարբերություն Արցախից տեղահանված անձանց եւ Հայաստանի բնակիչների միջև, ինչպես նաեւ ովքեր որ չունեն պայմանագիր, ելակետային ուսումնասիրության ժամանակ կազմել են 16.7% եւ արդեն ամփոփիչ ուսումնասիրության ժամանակ գրեթե 2 անգամ ավել 30%-ի կարգի։ Իսկ կա տարբերություն աշխատանքային պայմանագիրը թե ծառայությունների մատուցման, թե պարզապես ուսումնասիրվել է պայմանագիր ընդհանուր գաղափարը։ Նո, քննարկվել է նաեւ ծառայությունների մատուցման պայմանագիր, բայց քանի որ այնտեղ ավելի քիչ տոկոս է կազմում, դրա համար այդպես չեմ արդարնում, սակայն այո, եղել են մարդիկ, ովքեր որ ունեցածի դա վերաբերում է կոնկրետ աշխատանքային պայմանագրին։ Հիմա այստեղ Պարսակունցը վերջում երևի կավելացնի նաև, բայց կարծում եմ, որ նաև երկու գործոն կա, հա, այստեղ երկու հիմնավորում կարող ենք տեսնել պայմանագիր չունենալու, մեկը, որ արցախցիներից բավականին շատ են ինքնազբաղվածները, հա, եւ ինքնազբաղված լինելու պարագայում արդեն պայմանագրի մասին ինչ են կարող խոսել, ինչպես նաև հնարավոր են չեն բացարձակում դեպքեր, երբ մարդիկ ուղղակի խուսափում են գրանցված աշխատող լինել։ Քննարկել ենք աշխատանքային պայմանների հետ կապված, արդյոք ունեն վտանգավորության աստիճան, թե ոչ։ Եվ մեծ մասը նշել է, որ աշխատանքային պայմաններում չկան վտանգավորություն, թե այստեղ մենք ունեցել ենք 6-4%, որոնք որ նշել են, որ այո, կա շատ բարձր վտանգավորության աստիճան։ Եվ երբ որ քննարկում ենք արդյոք աշխատավայրը ունի առողջության համար վտանգավորության աստիճան, նաև քննարկում ենք, թե արդյոք իրենք հատուցում ստանում են, թե չեն ստանում, եւ տվյալ հարցը նաև քննարկվել էր ելակետային ուսումնասիրության ժամանակ, գրեթե նույն պատկերն է ըստ վտանգավորության աստիճանի, սակայն երբ դիտարկում ենք ըստ փոխհատուցման, տեսնում ենք, որ ելակետը նշել է, որ այո, կա վտանգավորություն, 15%-ը ասել է, որ փոխհատուցում ստանում են, սակայն ամփոփիչ ուսումնասիրության ժամանակ 6%-ի կարգ է, որ ասել են, որ այո, ստանում են փոխհատուցում վտանգավորության համար։ Այստեղ մենք ունեցել ենք հարցեր, որոնք որ վերաբերվել են աշխատանքային օրվա տևողությանը, վերաբերվել են աշխատանքի ընդմիջման հնարավորություններին, հա, ընդմիջման ժամանակահատվածին, սակայն ոնց հասկանում եմ, հիմա սա էլ քննարկման մեջ է, չէ՞, պարոն Սակունց, որովհետև արդեն գնում է հեռավար աշխատանքի, հա, նաև գաղափարը, որ միգուցե արդեն իսկ այդքան շեշտադրել պետք չի, հա, աշխատանքային ժամերի հետ կապված։ Արդյոք ձեզ բավարարում է ձեր աշխատաժամանակի եւ հանգստի տևողությունը ելակետային ուսումնասիրության եւ ամփոփիչ ուսումնասիրության տվյալները գրեթե չեն տարբերվում, նու հիմնականում նշել են, որ բավարարում է, սակայն ունեցել ենք 7-6-7%-ի կարգի, ովքեր նշել են, որ չի բավարարում։ Քննարկել ենք
հարցեր, թե արդյոք արտաժամի աշխատանք իրականացնում են, թե չէ։ Ուրեմն Արցախից տեղահանված անձանց շրջանում արտաժամի աշխատանք իրականացնում է 15%-ը գրեթե ամեն օր, հա, այդ պատասխանն է նշել, սակայն հավելում ստանում է 22%-ը։ Դա նշող է։ Երևում է նաև, որ ոլորտներում են, հա, ավելի շատ էսպես արտաժամի աշխատանք կատարողները։ Տեսեք, հիմնականում գնում է ինքնազբաղվածության ոլորտ, ինչպես նաև սպասարկման ոլորտ, սպասարկման ծառայությունների հայտ ոլորտներում է, որտեղ որ ավելի արտաժամի աշխատանք են իրականացնում։ Ելակետային ուսումնասիրության ընթացքում արտաժամի աշխատանքի մասին նշել է 7.2%-ը, որ գրեթե ամեն օր իրականացվում են, սակայն ի տարբերություն նախորդի, այստեղ արդեն 28.4%-ն է նշել, որ այո, փոխհատուցում ստացել են արտաժամի աշխատանքի հետ կապված։ Հարց ենք քննարկել, թե արդյոք ունեցել եք դժգոհություն, արդյոք հայտնել եք ձեր դժգոհությունը, ինչ ընթացք է ստացել, հա, ձեր դժգոհությունը, և ինչպես տեսնում ենք ուսումնասիրության արդյունքում, երկու դեպքում էլ դժգոհողների և չդժգոհողների, այսպես ասեմ, համամասնությունը գրեթե նույնն է, այսինքն և ելակետային ժամանակ և ամփոփիչի, սակայն իրենց խնդիրը բարձրաձայնել Արցախից բռնի տեղահանված անձինք ավելի քիչ են հակված, քան օրինակ ելակետային ուսումնասիրության արդյունքում ենք ստացել։ Այստեղ երբևէ արտահայտել եք ձեր դժգոհությունը, այո, հաջող պատասխանը տրվել է Արցախից բռնի տեղահանված անձանց 21.8%-ի կողմից, և այո, երբեմն պատասխան տրվել է 31.8%-ի կողմից, իսկ ելակետային ուսումնասիրության ժամանակ հաճախ և երբեմն պատասխանները 24.9% և 59.3%, և ոչ երբեք պատասխանը Արցախից բռնի տեղահանված անձանց 37.3%-ն է նշել, իսկ ելակետային ուսումնասիրության ժամանակ 17.8%, այսինքն այստեղ տեսնում ենք ակնհայտ տարբերություն։ Իսկ ինչու էլի չեն մասնավորեցրել, որն է պատճառը եղել։ Մենք այստեղ հարց ենք տվել, թե ինչու չեք բարձրաձայնում, և ամենաշատ հնչած պատասխանը եղել է, որ միևնույն է, վստահի, որ ոչինչ չի փոխվելու, այդ պատասխանը։ Ինչու չէ նաև աշխատանքը կորցնելու վախը, հա, այստեղ մենք գործում ենք։ Քննարկել ենք, թե որքանով են հարցվողները բավարարված Հայաստանում իրականացրած իրենց աշխատանքով, և լիովին բավարարված է Արցախից բռնի տեղահանված անձանց 14.2%-ը, ելակետային ուսումնասիրության ժամանակ լիովին բավարարված են պատասխանը ստացել ենք 33.7%-ից։ Բոլորովին բավարարված չեմ, ելակետային ուսումնասիրության ժամանակ ստացել ենք 1%-ից, և ամփոփիչ ուսումնասիրության ժամանակ 13%-ից, այսինքն ամեն դեպքում այստեղ ունենք խնդիր, որ Արցախից բռնի տեղահանված անձինք այդքան էլ բավարարված չեն իրենց աշխատանքը, իրենց իրականացրած աշխատանքով։ Մեզ համար կարևոր է նաև դիտարկել արմիությունների հետ կապված հարցը, թե արդյոք կա արմիություն, արդյոք հանդիսանում են արմիության անդամ։ Ելակետային ուսումնասիրության ժամանակ 28.4%-ն է նշել, որ այո կա, ամփոփիչ ուսումնասիրության ժամանակ 7%, այսինքն այստեղ ունենք մենք գուցե տեղեկատվության պակաս։ Հանդիսանում եք արդյոք արմիության անդամ այն անձինք, ովքեր որ ասել են, որ աշխատավայրում կա արմիություն, ելակետային ուսումնասիրության ժամանակ 33.2%-ն է նշել, որ այո հանդիսանում են, իսկ ամփոփիչ ուսումնասիրության ժամանակ 13.6%, այսինքն այստեղ արմիությունները բավականին աշխատանք ունեն իրականացնելու։ Քանի որ ուսումնասիրության ժամանակ մենք ներառել ենք այն հարցվողներին, ովքեր որ Հայաստան տեղափոխվելուց հետո ունեցել են աշխատանք զբաղվածություն, գուցե հենց հարցման պահին չեն աշխատել, և ուրեմն 89%-ը նշել է, որ այո, ունեցել են զբաղվածություն, և 17%-ը, որ չեն ունեցել, և այստեղ մենք փորձել ենք հասկանալ, թե որոնք են այլևս չաշխատելու պատճառ, այսինքն մարդկանց մի խումբ, ովքեր որ աշխատել են ու
հարցման ընթացքում չեն աշխատում։ Ամենաշատ հնչած պատասխանը եղել է ցածր աշխատավարձը, աշխատավայրից հեռու լինելը, տանից հեռու լինել աշխատավայրի, աշխատանքային պայմանները չեն բավարարել, այստեղ ունենք 12.4% պատասխան, աշխատատեղի կրճատում 16.6%, որովհետև այնտեղ շատ են եղել հարցվողներ, ովքեր որ Հայաստան տեղափոխվելուց հետո իրականացրել են կարճաժամկետ, կարճաժամկետ պայմանագրով կամ բանավոր պայմանավորվածությամբ աշխատանք։ Մի փոքր էլ անդրադառնամ զբաղվածության հետ կապված խնդիրներին, թե ինչ խնդիրների են բախվել և ինչպես են գտել աշխատանք։ Հայաստան տեղափոխվելուց հետո աշխատանք արդյոք փնտրել եք, 73%-ը նշել է, որ այո, փնտրել է, սակայն աշխատանք չի գտել, և 26.9% ունեցել են հարցվողներից, ովքեր որ նշել են, որ իրենք աշխատանք չեն փնտրել։ Որն է պատճառը, քննարկել ենք, որ Արցախից Հայաստան տեղափոխված անձիկ չեն գտնում աշխատանք։ Այստեղ նույնպես 32.3%-ը ցածր բարձրացումն է նշել, բնակավայրին մոտ աշխատատեղ չլինելը, այսինքն այնու ամեն դեպքում մարդիկ ուզում են, որ իրենց աշխատավայրը լինի իրենց բնակավայրին մոտ։ Այստեղ ունենք 8.8%, ովքեր որ նշել են, որ գործատները չեն ցանկանում արցախցի աշխատող ընդունել։ Մի հստակեցում, բնակավայրին մոտ դուք նկատում են բնակվում կամ քաղաքում բնակվում են հենց իրենց բնակավայրին մոտ, թե օրինակ գյուղում են բնակվում, բայց աշխատանքը քաղաքում է, դրա համար է տարբերություն։ Ինչ նկատի ունեն բնակավայրին մոտ։ Այնտեղ, որտեղ որ իրենք ապրում են, այսինքն այստեղ բավական շատ կլինեն հարցվողներ, շատ են հարցվողներ, ովքեր որ գյուղական բնակավայրերից են և չեն կարողացել իրենց բնակավայրին մոտ աշխատատեղ գտնել, աշխատանք գտնել։ Այստեղ ունենք 8.4%, որոնք որ նշել են կակացության հետ կապված խնդիրները որպես պատճառ, և հաջորդած արդեն ավելի ցածր տոկոսներով գալիս են պայմաններ, աշխատանքային պայմաններ եւ այլն։ Հարց ենք վել, թե առաջիկա ամիսների ընթացքում արդյոք եթե չգտնեք աշխատանք, ինչ կանեք, ինչպես կվարվեք, ու այստեղ մենք ունենք տարբերություն առաջին փուլի և երկրորդ փուլերի միջև։ Եթե առաջին փուլում 39%-ը նշում է, որ եթե աշխատանք չգտնի Հայաստանում, կտեղափոխվի այլ երկիր, որտեղ ավելի հեշտ կկարողանա աշխատանք գտնել, ապա մայիսին երկրորդ փուլով իրականացված ուսումնասիրության ժամանակ 19.1%-ն է նշել, որ այո, գրեթե երկու անգամ նվազել է այլ երկիր մեկնելու ցանկություն հայտնածների թիվը։ Այստեղ քննարկել ենք, թե արդյոք հեշտ է արցախցիներին աշխատանք գտնել, թե ոչ, բավականին մեծ մասը նշել է, որ դժվար է, սակայն էլի ունենք տարբերություն առաջին և երկրորդ փուլերի միջև, դժվար է պատասխանը առաջին փուլին, որում եթե 95%-ն է նշել, ապա երկրորդ փուլում 83.2%, այսինքն գնալով տեսնում ենք նվազման միտում։ Քննարկել ենք հարց, թե որքանով է կարևոր, որպեսզի գործատուն լինի արցախցի, և առաջին փուլով, եթե շատ էին կարևորում արցախցի լինելու հանգամանքը 7.5%-ը, և կարևոր է պատասխան նշել են 13.3%-ը, ապա երկրորդ փուլով կազմում է 5.8% և 8.3%, և բոլորովին կարևոր չէ տարբերակը, առաջին փուլով նշվել է 38.5%-ի կողմից և երկրորդ փուլով 57.9%-ի կողմից, այսինքն սրանք թվեր են, որոնք որ խոսում են ժամանակի ընթացքում արդեն ադապտացիայի, հա, նաև մասին։
Քննարկել ենք, թե նոր աշխատանք գտնելու համար ինչի կարիք ունեն, և ուրեմն այստեղ նշվել է մասնագիտական վերապատրաստումների հանգամանքը մոտ 20%, դրա մոտ էլի թվային առումով եղել է աշխատանք գտնելու հարցում միջնորդություն, այնուամենայնիվ մարդիկ գտնում են, որ պետք է լինի ինչ-որ մեկը ծանոթ, հա, որ իրենց կարողանա աշխատանքի տեղավորել։ Մի փոքր էլ ներկասնեմ, իհարկե զեկույցում և պրեզենտացիայում, որը որ կա մեր կայքերում, կարող եք ավելի մանրամասն գտնել այս տեղեկատվությունը, սակայն ես հենց ամփոփ նաև ներկայացնեմ, թե ապագայի պլանների հետ կապված ինչ պատկեր ենք ստացել, և նաև քննարկել ենք, թե պետական կառույցներից որքանով են օգտվել և որոնց մասին են լսել։ Ուրեմն, որ կառույցներից եք աջակցություն ստացել, 42.1%-ը երկրորդ փուլով և 39.5%-ը նշել է պետական կառույցներից, միջազգային կազմակերպություններից, նո 20%-ի կարգի է կազմում, հասարակական կազմակերպություններից միջինում 15%-ի կարգի, մասնավոր սեկտորից մոտ 6%-ի կարգի, կամավորներից էլի 6%-ի կարգի։ Պետության կողմից իրականացվող որ ծրագրերի մասին եք լսել, հարցին հարցվողների 22%-ը նշել է, որ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների միջոցով աշխատանքի տեղավորում, 17.4%-ը երկրորդ առաջին փուլով և 19%, այսինքն այստեղ էլ մենք տեսնում ենք տարբերություն ծրագրերի մասին լսելու, երբ որ առաջին փուլով ավելի քիչ են մարդիկ տեղեկացված եղել, սակայն երկրորդ փուլի ընթացքում, ուսումնասիրության երկրորդ փուլի ընթացքում ավելի շատ է կազմել։ Այստեղ հաջորդը գալիս է մասնագիտական ուսուցում, միջև 6 ամիս, առնվազն 3 ամիս պարտադիր աշխատանքի պայմանով, թե որ ծառայություններից են օգտվել, հարցվողների 83.1%-ը նշել է, որ ոչ մի ծառայությունից չի օգտվել, ոչ մի ծրագրից չի օգտվել, 8.9%-ը առաջին փուլով և 5.5%-ը երկրորդ փուլով նշել են, որ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների միջոցով աշխատանքի տեղավորման ծառայությունից են օգտվել, մոտ 2.3%-ը մասնագիտական ուսուցման և աշխատանքի տեղավորման։ Սա այդ զբաղվածությանն է վերաբերվում, ոչ թե ընդհանուր սոցիալական ծառայությունների։ Իսկ պատճառը որն է եղել, որ տեղեկացված չեն եղել, թե պարզապես չեն ցանկացել օգտվել։ Դե տեղեկացվածության հարցը տեսանք, բավականին բարձր էր և հենց իրենք ինչով են պայմանավորել, հա՞, որ իրազեկված չեն եղել, թե պարզապես ցանկություն չեն ունեցել։ Երևի թե տեսեք, պետության կողմից սոցիալական